Ցայքերոստ անկերության եթերում մեր ինֆոյի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել են Գյումրու բժշկական կենտրոնի բժիշկ թերապևտ ներզատաբան Մարի Վարդանյանին։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ մեր հրավերը ընդունեցիք։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ներզատական գեղձերի ֆունկցիայի խանգարումները հանգեցնում են հիմնականում էնդոկրին հիվանդությունների առաջացմանը, եւ մեր այսօրվա թեման կուզենայի ծավալել հենց այս խանգարումների շուրջ, հատկապես վահանաձև գեղձի հետ կապված հիվանդությունների շուրջ։ Խնդրեի մանրամասնեք, իրենից ինչ է ներկայացնում վահանաձև գեղձը, ինչպիսի ֆունկցիա է ինքը իրականացնում։ Ասեմ, որ վահանաձև գեղձը համարվում է էնդոկրին համակարգի ամենագլխավոր գեղձերից մեկը, ինչպես նաև չափսերով ամենամեծը, մոտավորապես միջին հասակի, միջին տարիքի մարդկանց մոտ կշռում է մոտ 20-ից մինչև 40 գրամ, գտնվում է պարանոցի առաջային մասում ու ունի թիթեռի տեսք, շատ նման է թիթեռնիկի, կազմված է երկու հիմնական մասերից, աջև ձախ բլթերից, նեղուցից և բրգաձև բլթերից, որոնք իհարկե կատարում են ամեն մեկը մի ֆունկցիա։ Կազմված է ուրեմն երեք տեսակի բջիջներից՝ A, B և C։ Ուրեմն վահանաձև գեղձի կողմից արտադրվում է երեք տեսակի հորմոններ, որոնցից երկուսը պարունակում են յոդ, այսինքն յոդ պարունակող հորմոններ են, իսկ մեկը յոդ չի պարունակում։ Յոդ պարունակող հորմոնները, ասեցինք, որ երկու տեսակ են լինում, T3 կամ կոչվում է նաև տրիյոդթիրոնին, և T4 կամ թիրոքսին հորմոնն է, որոնց գործունեության համար շատ կարևոր է յոդի առկայությունը։ Եվ երրորդ տեսակի հորմոնը դա կալցիտոնինն է, որը չի պարունակում յոդ և մասնակցում է կալցիում ֆոսֆորային փոխանակությանը, մասնավորապես այրեն պլազմայում միջեցնում է կալցիումի մակարդակը։ Այսօր կխոսենք ավելի շատ թիրոքսինից և տրիյոդթիրոնինից, քանի որ հիմնական հորմոններն են համարվում վահանաձև գեղձի և մասնակցում են օրգանիզմում հիմնական նյութափոխանակային պրոցեսներին, գրեթե բոլոր նյութափոխանակային պրոցեսներին։ Ասեմ, որ երկու հորմոններից T3-ն է, որ ազատ ձևով է, ակտիվ ձևով է գտնվում օրգանիզմում, այսինքն հիմնական ֆունկցիոնալ առումով ակտիվ հորմոնը հենց T3 հորմոնն է, իսկ T4 հորմոնը ավելի շատ որպես դեպո է ծառայում, այսինքն երբ որ անհրաժեշտ է օրգանիզմին, T4-ը վերածվում է T3 ակտիվ ձևի, հետո նոր մասնակցում է նյութափոխանակային պրոցեսներին։ Հորմոնները վահանաձև գեղձի շատ կարևոր են մարդու օրգանիզմի համար, սկսած բեղմնավորման պահից նույնիսկ մինչև մարդու ամենավերջի, կյանքի ամենավերջի օրը, այսինքն ամբողջ կյանքի ընթացքում ուղեկցում են մարդուն և կատարում են որոշակի ֆունկցիա։ Շատ կարևոր է նաև վահանաձև գեղձի հորմոնների ճիշտ գործունեությունը մանկական հասակում, քանի որ նրանք մասնակցում են թե նյարդային համակարգի ձևավորմանը, թե երեխայի աճին ու զարգացմանը, և ֆիզիկապես, և ֆիզիկական, և մտավոր զարգացմանը։ Հատկապես որ հիվանդություններն են հաճախ հանդիպում։ Ասեմ, որ վահանաձև գեղձի հիվանդությունները շատ բազմազան են, սակայն մեր տարածաշրջանում հատկապես հանդիպում են հիպո և հիպերթիրոզը, այլ կերպ ասած վահանաձև գեղձի թեր ֆունկցիան, որը կոչվում է հիպոթիրոզ, և գեր ֆունկցիան, որը կոչվում է հիպերթիրոզ, այսինքն դրանք հորմոնալ առումով խանգարումներն են, մասնավորապես վահանաձև գեղձի հորմոնների ավելցուկը արյան մեջ կամ պակասը, հիպոթիրոզ դեպքում պակասը, իսկ հիպերթիրոզ դեպքում ավելցուկը։ Հատկապես մեր տարածաշրջանում շատ հանդիպում է հենց հիպոթիրոզը, թեր ֆունկցիան վահանաձև գեղձի, որի զարգացման մեջ շատ կարևոր դեր ունեն թե շրջակա միջավայրի աղտոտվածությունը, թե մարդկանց ծխելը, ծխելը նույնպես ազդում է վահանաձև գեղձի ֆունկցիայի վրա, և շատ մեծ նշանակություն ունի ժառանգական նախատրամադրվածությունը, երբ որ օրգանիզմը ժառանգապար արդեն նախատրամադրված է վահանաձև գեղձի տվյալ հիվանդությանը։ Մեր տարածաշրջանում նաև շատ տարածված է աուտոիմուն թիրոիդիտները, որոնք կոչվում են նաև վահանաձև գեղձի բորբոքումներ։ Աուտոիմուն թիրոիդիտների ժամանակ օրգանիզմը իր սեփական բջիջները սկսում է ճանաչել որպես օտար և սկսում է այդ բջիջների քայքայման պրոցեսը, այս դեպքում մասնավորապես վահանաձև գեղձի բջիջների, որն էլ հանգեցնում է հիպոթիրոզի արդեն, այսինքն վահանաձև գեղձի թեր ֆունկցիայի է բերում։ Մեր տարածաշրջանում բավականին տարածված է այդ հիվանդությունը։
ուղղությունները, իհարկե կախված մեր ապրելակերպի հետ, ստրեսային իրավիճակների հետ, ինչպես նաև յոդի ավելցուկի կամ պակասորտի հետ։ Հիմնականում ինչ ախտանիշներ պետք է մարդ ունենա, որ դա իրեն համար ազդակ հանդիսանա, հա, որ խնդիր կա վահանաձև գեղձի հետ կապված եւ դիմի արդեն մասնագետին, որպեսզի չթողնենք արդեն բարթանալուն։ Տեսեք, հիպո եւ հիպերթիրեոզի վիճակների ժամանակ տարբեր են բնականաբար ախտանշանները։ Հիպոթիրեոզի ժամանակ հիմնական նյութափոխանակային պրոցեսների ընկնում են, այսինքն մարդը զգում է շատ հոգնածություն, թուլություն, քնկոտություն, կանաց մոտ դաշտանային ցիկլի խանգարումներ են լինում, մազաթափություն, եղունգները շատ վատ են աճում, փորկապություն է լինում։ Այդ բոլոր ախտանշանների դեպքում դա արդեն ազդակ է, որպեսզի դիմի մարդը էնդոկրինոլոգի։ Իհարկե շատ դեպքերում շատ հաճախ սխալ մասնագետների են դիմում, այսպես ասած, քանի որ փորկապություն է, մտածում են, որ գաստրոէնտերոլոգի դիմեն, կամ դաշտանային ցիկլի խանգարումների ժամանակ գինեկոլոգի։ Իսկ հիպերթիրեոզի ժամանակ մի փոքր հակառակն է այդ ախտանշանները, հիմնականում մարդիկ լինում են գրգռված, առատքային արտադրություն է լինում, քաշի անկում, ձեռքերի դող, որն էլ կապված է արդեն վահանաձև գեղձի արտադրած հորմոնների տոքսիկ ազդեցությամբ հյուսվածքների վրա, քանի որ ավելցուկը բերում է տոքսիկ ազդեցության։ Այսինքն սա մեր ժողովրդի լեզվով ասած թունավոր զոբի մասին է խոսքը։ Այո, թունավոր զոբի մասին է խոսքը։ Դա հիմնականում լինում է վահանաձև գեղձի չափսերի մեծացման հաշվին, բացի դրանից կարող է լինել հանգուցավոր եւ բազմահանգուցավոր խփիպների ժամանակ, երբ որ հորմոնները շատ քանակությամբ են արտադրվում եւ բերում են տոքսիկ ազդեցության հիպերթիրեոիդ վիճակի։ Բացի դրանից հիպերթիրեոիդ վիճակ կարող է դիտվել նաև վիրուսային թիրեոիդիտների ժամանակ, այսինքն վիրուսային ախտահարումների դեպքում։ Շատ հաճախ վիրուսային վերինշնչուղիների վիրուսային վարակների ժամանակ կամ այլ ինֆեկցիոն հիվանդությունների ժամանակ կարող է ախտարվել նաև վահանաձև գեղձը, որը կբերի վահանաձև գեղձի բջիջների քայքայման եւ տվյալ ֆազայում, արդեն տվյալ փուլում բերում է վահանաձև գեղձի հիպերթիրեոիդ վիճակի։ Բժշկուհի Վարդանյան, Գյումրի բժշկական կենտրոնում բոլոր հետազոտությունների համար առկա պայմանները կան, ապահովված են, որովհետև ձեր խոսքում էլ նշեցիք, որ երբեմն բուժարուն սխալ մասնագետի է դիմում։ Ինչպես անենք, որ ճիշտ ուղղորդված դիմի մասնագետին, ճիշտ մասնագետին եւ հետեւաբար արդեն անցնի ճիշտ հետազոտություն բժշկական։ Ասեմ, որ Գյումրի բժշկական կենտրոնում առկա են բոլոր պայմանները, որպեսզի պացիենտը անցնի ճիշտ հետազոտություն ճիշտ մասնագետների մոտ։ Ունենք եւ մասնագետները, եւ գործիկային, եւ լաբորատոր քննությունների բոլոր պայմանները, այսինքն կարող ենք անցկացնել եւ հորմոնալ քննություններ լաբորատոր պայմաններում, եւ գործիկային հետազոտությունները վահանաձև գեղձի։ Գործիկային հետազոտություններից ամենաառաջնայինը, որ պետք է նշեմ վահանաձև գեղձի ստուգման առումով, դա սոնոգրաֆիկ հետազոտությունն է վահանաձև գեղձի, որը արկա է Գյումրի բժշկական կենտրոնում։ Սոնոգրաֆիկ հետազոտության միջոցով մենք կարող ենք որոշել վահանաձև գեղձի դիրքը, տեղադրությունը, չափսերը, ինչու՞ չէ նաև արյունամատակարարման վիճակը, բացի դրանից հանգույցների եւ կիստաների եւ նորագույնությունների առկայությունը կամ բացակայությունը, ինչպես նաև չափսերը հանգույցների եւ կիստաների։ Այսինքն, որպես առաջնային զննում, ամենաբացի ախտանշանների հայտնելուց բժշկին եւ բժշկի պալպացիայի պալպացիան դա վահանաձև գեղձի շոշափումն է պարանոցի առաջային մակերեսին, որը բժշկի կողմից է կատարվում, եւ նորից կարող է գնահատվել որոշակի չափով վահանաձև գեղձի չափսերը կամ հանգույցների առկայությունն ու բացակայությունը։ Հաջորդ հետազոտման մեթոդը հենց կարող ենք ասել սոնոգրաֆիկ հետազոտությունը, որը շատ ինֆորմատիվ է եւ շատ բան կարող է ասել վահանաձև գեղձի առողջական վիճակի մասին։ Սոնոգրաֆիկ հետազոտությունից հետո, եթե իհարկե հայտնաբերվել է կասկածելի չափսերի հանգույցներ կամ նորագույնություն է նկարագրվում եւ այլն, հաջորդ հետազոտման մեթոդը դա բարակասեղային բիոպսիան է, որը թույլ կտա արդեն հանգույցի բնույթը պարզել, այսինքն դա այդ տվյալ հանգույցը չարուրականացման ռիսկ ունի թե չունի, կամ նորագույնությունը չարուրակ նորագույնություն է թե չէ, եւ արդյոք ենթակա է վիրահատման, հետագա վիրահատման թե ոչ։
Իսկ լաբորատոր հետազոտությունները նույնպես հասանելի են Գյումրի բժշկական կենտրոնում։ Հիմնական առաջնային լաբորատոր հետազոտությունը դա թիրեոտրոպ հորմոնի որոշումն է արյան մեջ։ Պետք է նշեմ, որ վահանաձև գեղձը անմիջականորեն, այսպես ասած, ենթարկվում է հիպոթալամո-հիպոֆիզար համակարգին և գտնվում է հիպոֆիզի և հիպոթալամուսի ենթակայության ներքո, այսինքն գործունեությունը վահանաձև գեղձի կարգավորում են հենց հիպոֆիզն ու հիպոթալամուսը։ Այդ իսկ պատճառով առաջնային հենց հետազոտման մեթոդ որպես լաբորատոր դա թիրեոտրոպ հորմոնն է, որը ցույց կտա վահանաձև գեղձի գեր կամ թեր ֆունկցիայի մասին։ Բացի դրանից հաջորդ լաբորատոր մեթոդը դա ազատ թիրոքսինի որոշումն է արյան մեջ, այսինքն քանակությունը վահանաձև գեղձի կողմից արտադրված հորմոնի, դա նույնպես ցուցանիշ է, որը ցույց կտա գեր կամ թեր ֆունկցիան վահանաձև գեղձի։ Ավտոիմուն թիրոիդիտների ժամանակ արդեն անտիգենների որոշում են կատարում հակամարմինների, տվյալ հակամարմինները արդյոք առկա են թե ոչ։ Ասեմ, որ եթե հակամարմինները հայտնաբերվել են մարդու օրգանիզմում, դա ամբողջ կյանքի համար է, այսինքն ամեն անգամ հակամարմիններ որոշելը դա արդեն անարդյունավետ կլինի, կամ հակամարմինները լինում են, կամ ոչ։ Ճշգրիտ հետազոտություն, ճշգրիտ ախտորոշում, և սրան արդեն հաջորդելու է բուժման եղանակները, որոնք են այդ մեթոդները։ Հիպոթիրեոզի դեպքում թեր ֆունկցիայի ժամանակ ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում ընդունված է մեկ մեթոդ ընդամենը, դա փոխարինող թերապիան է լևոթիրոքսինով, այսինքն տվյալ հորմոնը մենք լրացնում ենք ուղղակի թրսից, որը որ թերի է մեր օրգանիզմում, լրացում է ուղղակի թրսից մեկ դեղահաբով։ Պետք է նշեմ, որ բավականին անվնաս դեղորայք է, որևէ վնաս, որևէ կողմնակի էֆեկտներ, որևէ ինչ-որ վնասակար ազդեցություն չունի մեր օրգանիզմի վրա, կասեմ ավելին, որ անհրաժեշտ է օրգանիզմին, որպեսզի հետագա նյութափոխանակային պրոցեսները երեխաների մոտ արդեն աճն ու զարգացումը որպեսզի նորմալ ընթանա, այսինքն այդ մի դեղահաբն է, դա ընդունում է մարդը և առողջանում։ Սա դեղորայքային բուժումն է, վիրահատական միջամտություն։ Վիրահատական միջամտությունները տարբեր են լինում արդեն, կախված, նորից եմ կրկնում, հանգույցների քանակությունից, չափսերից, նորագույնությունների առկայությունից, կարող է լինել մասնակի վիրահատում, այսինքն որևէ բլթի հեռացում վահանաձև գեղձի, կամ ամբողջական տոտալ հեռացում։ Ասեմ, որ եթե հեռացում ենք մասնակի կամ տոտալ նույնիսկ, փոխարինող թերապիա նորից հետագայում պետք է նշանակենք, որպեսզի լրացնենք հորմոնը, հորմոնի քանակությունը։ Այսինքն վիրահատությունն էլ ռադիկալ մեթոդ է համարվում նորագույնությունների դեպքում, չնայած որոշ դեպքերում հետագայում ռադիոյոդ թերապիան նորից անցնում է որպես բուժական միջոց, բայց հիմնականում արմատական բուժում է ապահովում վիրահատական մեթոդը քաղցկեղների ժամանակ վահանաձև գեղձի։ Բժշկուհի Վարդանյան, երբեմն նաև լինում է, երբ բուժարուն, հա, չդիմելով մասնագետի, ինքնուրույն ինքնաբուժությամբ է զբաղվում, չգիտեմ, ինչ-որ մեկը, իր ծանոթներից, բարեկամներից, ինչ-որ մի մանավանդ շատ է ընդունված, հա, ընկույզով ինչ-որ դեղամիջոցներ, թուրմեր և այլն պատրաստել, սա ընդունելի է մասնագետների կողմից։ Միանշանակ չեմ ասի, բայց կասեմ, որ ոչ, քանի որ ինքնաբուժումը դա արդեն իսկ սխալ է, եթե բժշկի չի դիմել, եթե օրինակ ախտորոշված չի և հիպերթիրեոիդ վիճակը, ընկույզով բուժումը ավելի վատ կանրադառնա ընդհանուր օրգանիզմի վրա, բացի դրանից, եթե աուտոիմուն թիրեոիդիտը, ապա իմաստ չկա ընկույզով թերապիայի, ինչ-որ, կամ եթե հիպոթիրեոիդ վիճակ է ու չի ընդունում դեղը, այդ ընկույզով թերապիան որևէ էֆեկտ չի տա, հա, նույնիսկ հակառակ էֆեկտը կարող է, նույնիսկ հակառակը, կամ եթե օրինակ տեսել է, որ հարևանը ընդունում է լևոթիրոքսինի կոճակներ և ինքնել է որոշել ընդունել, կարող է արհեստական հիպերթիրեոիդ վիճակ առաջացնել իր մոտ, դրա համար ցանկալի չի, որպեսզի ինքնաբուժմամբ զբաղվեն և, չգիտեմ, կամ հարևանների օգնությանը դիմեն, ավելի լավ է
ճիշտ մասնագետի դիմեն եւ ժամանակին։ Ամենակարևորը ժամանակին, այո։ Հիմնականում որ տարիքային խմբի մոտ է ի հայտ գալիս կամ նկատվում այս հիվանդությունները։ Ամբողջ աշխարհում տենդենս կա, որ կանայք ավելի շատ են հիվանդանում վահանաձև կեղզի հիվանդություններով, բացի դրանից հիմնականում հանդիպում է 18-ից մինչև 40 տարեկան կանանց շրջանում, սակայն դա բացարձակ պետք չէ ընդունել, որովհետև նույնիսկ նորածինների շրջանում կարող են հանդիպել, նույնիսկ հղի կանանց մոտ, երեխաների մոտ, ուղղակի շատ կարևոր է, որ շատ հստակ եւ ժամանակին ախտորոշվի, քանի որ նորածինների մոտ ժամանակին ախտորոշումը բերում է նրան, որ ուղղակի երեխան նորմալ է զարգանում, թե նյարդային, թե ֆիզիկական եւ թե մտավոր առումով։ Կամ հղիների մոտ, ով հղիության ընթացքում բուժում հնարավոր է իրականացնել։ Ոչ միայն հնարավոր է, այլ պարտադիր պայման է հիպոթիրեոզ ժամանակ հղիության ընթացքում փոխարինող թերապիա անցկացնել, քանի որ հղիության ընթացքում առաջին 3 ամսում երեխայի պտղի զարգացման պտուղը չունի դեռ իր սեփական վահանաձև գեղձը եւ մոր հորմոնների ազդեցության տակ է գտնվում, մինչեւ 14-ից 16 շաբաթականը, այս իսկ այդ ընթացքում, ինչպես գիտենք, զարգանում է նաև պտղի նյարդային համակարգը, հենաշարժողական համակարգը, գլխուղեղը ինչու՞ չէ նաև, այսինքն անհրաժեշտ պայման է, պարտադիր պայման է, որպեսզի հղին, նո խնդիր ունեցող հղին օգտագործի փոխարինող թերապիան։ Իսկ 16 շաբաթականից հետո պտղի մոտ արդեն ձևավորվում է սեփական վահանաձև գեղձը։ Այլևս կարիք չունի։ Ոչ թե կարիք չունի, ինքը էլի օգտվում է իր մայրիկի յոդի պաշարներից, բայց կարողանում է նաև սեփական հորմոնները արտադրել։ Շատ կարևոր է, որ ժամանակին հղիները դիմեն, ու ցանկալի է, որ հղիության պլանավորումից առաջ դիմեն էնդոկրինոլոգի, համապատասխան մասնագետի եւ սկրինինգ ձևով անցնեն այդ տվյալ հետազոտությունները, քանի որ կարող է օրինակ վահանաձև գեղձի խնդիրները բերեն մի շարք տհաճ միջադեպերի, ինչպիսիք են վաղաժամ վիժումը կամ բնածին արատներով երեխայի ծնունդը։ Այդպես պատճառով հղիության պլանավորումից առաջ անհրաժեշտ է անպայման դիմել տվյալ մասնագետի եւ ստանալ համապատասխան օգնություն։ Հուսանք մեր հեռուստադիտողները ականջալուր կլինեն եւ զգոնություն դրսեւորելով այնուամենայնիվ ճիշտ ժամանակին կդիմեն մասնագետի։ Առաջացման պատճառներ կոնկրետ կան։ Առաջացման պատճառները տարբեր են, սկսած արտաքին գործոններից, այսինքն թե ռադիոակտիվ նյութերից, թե վնասակար սովորություններից, նույն ծխելուց, թմրանյութերից, ալկոհոլից, մինչև սննդակարգը որքանով է ազդում։ Սննդակարգը, եթե վնասակար սննդակարգ չի, այսինքն կոնկրետ սննդակարգի հետ կապված չկա որևէ մտահոգություն։ Կոնկրետ ինչ որ սննդակարգի հետ կապված զուտ նրանով, որ յոդի պակաս ուղակի չլինի, յոդ պարունակող մթերքները մեր ռացիոնում պետք է բավարար լինեն։ Գյումրի բժշկական կենտրոնում առանձին ծառայություն գործում է։ Էնդոկրին առանձին ծառայություն որպես բաժանմունք ոչ, բաժանմունքը մտնում է ընդհանուր թերապևտիկ բաժանմունքի մեջ, բայց ունենք մասնագետներ, բժիշկ էնդոկրինոլոգներ, որոնք զբաղվում են էնդոկրին հիվանդություններով։ Քանի որ ընդհանուր առմամբ թերապևտիկ բաժանմունքի մեջ է մտնում, ուզում եմ միանգամից հաջորդ հարցս ուղղել թերապևտիկ բաժանմունքի ծանրաբեռնվածությանը։ Ինչպիսին է այս պահին։ Այս պահին բավականին ծանր է թերապևտիկ բաժանմունքը, կախված սեզոնային վիրուսային վարակների հետ, թոկաբորբերի ակտիվացման հետ, նաև Գյումրի բժշկական կենտրոնում իրականացվում են շինաշխատանքներ, սակայն բժշկական կենտրոնը բազմիցս տեղեկացրել է, որ այդ շինաշխատանքները չեն խանգարում բժշկական գործունեությանը։ Գյումրի բժշկական կենտրոնը ամբողջ ծավալով աշխատում է, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա, այսինքն շինաշխատանքները որևէ խոչընդոտ չեն հանդիսանում բաժանմունքի աշխատանքի համար։ Եվ թերապևտիկ բաժանմունքում ստացիոնար բուժում ստացողների թիվը մեծ է, փոքր է, ինչպես այս է գնահատում։ Այս պահին բավականին մեծ է, նույնիսկ ունենք որոշակի տեղի խնդիր, դա կախված է նոր սեզոնային վարակների և վիրուսային հիվանդությունների ակտիվացման հետ։ Իսկ երբևէ լինում է, որ թերապևտիկ բաժանմունքը թեր ծանրաբեռնված է աշխատում։ Չի ասի։
Չի ասի, որտեվ թերապևտիկ բաժանմունքը այն բաժանմունքներից է, որոնք միշտ գերծանրաբեռնված են աշխատում։ Պետ պատվեր այս հիվանդությունների շրջանակում գործում է։ Վանաձև կեղծի հիվանդությունների մասին է խոսքը։ Պոլիկլինիկ մակարդակով, այո, գործում է, նույն Վանաձև կեղծի սոնոգրաֆիան կարող է պետ պատվերի շրջանակներում իրականացվել, բաց դրանից հորմոնային քննություններից որոշակի լաբորատոր հետազոտություններ ևս կարող են նաև պետ պատվերի շրջանակում լինել։ Բացի դրանից, եթե ցուցում լինի ստացիոնար պայմաններում բուժման համար, ևս կարող են պետպատվերից օգտվել հաշմանդամություն ունեցող մարդիկ, կարգավիճակ ունեցող նպաստառու պացիենտները, այսինքն գործում է որոշակի պետպատվերի, այո, մասնակի գործում է։ Մասնակի է գործում։ Բժշկուհի Վարդանյան, եւ մեր հաղորդման վերջում կուզենայի որպես մասնագետ, հա, ձեր հորդորը, կոչը հղել մեր հեռուստադիտողներին, ինչպես անեն, որ հնարավորինս զերծ մնան տարատեսակ էնդոկրին հիվանդությունների առաջացումից։ Վարեն առողջ ապրելակերպ, ամենաառաջինը առողջ սննդակարգ, ֆիզիկապես շատ ակտիվ լինեն և ժամանակին դիմեն համապատասխան մասնագետի, առողջությունը գնահատ են նաև։ Շնորհակալ ենք շատ բժշկուհի Վարդանյան հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ ձեզ։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր Մեդինֆոյի տաղավարում հյուրընկալել էին Գյումրու բժշկական կենտրոնի թերապևտ, ներզատաբան Մարի Վարդանյանին։ Ինչպես բժշկուհին նշեց, մի հապաղեք և ժամանակին դիմեք ճիշտ մասնագետի։ Պահպանեք ձեր առողջությունը։ Մեդինֆոն էր եթերում, կհանդիպենք։